Nesincioneţi! Nesincioneţi! Ես ինձ կսպանեմ, բայց քեզ էդ հաճույքը չեմ վաճառի։ Նստացի տիկի։ Վիրատարանում։ Ինչ է եղել հոպար։ Ինչ որ կրակել են։ Ով, ինչի համար։ Ես էլ քո նման անտեղյակ եմ։ Հոպար, ասա որ պապային բան չի լինի, ասա որ ամեն ինչ նորմալ է։ Սպասենք մինչև իրադարձությունը ավարտվի։ Ես ծաղկաձորում եմ։ Հենց իմացա շուտ եկա։ Կարող է որ չգնա։ Հանգստացի, հանգստացի, խնդրում եմ, հանգստացի։ Ես մին պայ, ամեն ինչ լավ կլինի։ Ես հոտից պապա չեմ ապրում։ Միկա, Միկա։ Զանից հեռու խեղդվում եմ, բայց քեզ մոտ լինել էլ չեմ կարող, կվառվեմ։ Ալո։ Նենց էլ հանգիստ ալո ես ասում։ Բարևաբել, ոնց ես։ Նենց քեզ մի պայ իբր թե քեզ շատ հետաքրքիր է, թե ես ոնց եմ։ Աբել բանա պետք։ Ա, պետք է, նեղության մեջ եմ։ Ինչ է եղել։ Ինչ պիտի լինի, Դանիել, գնացել թարել է Ստամբուլում։ Մի ամբողջ կյանք հայերի ու Հայաստանի համար կռիվ տվիր, հիմա գնաց է տեղավորվել է Ստամբուլում։ Ու հիմա մտքի չկա, հա, գաս Հայաստան, որ ախպերդ իրան մենակ չզգա։ Դու մենակ չես, Աբել։ Մենակ եմ,
Մայրիկը չկա։ Թե ինչ ա եղել ու ուրա չգիտեմ, չեմ էլ կարողանում կապ հաստատել հետը։ Վերկացարի աղբուրպես։ Բժիշկ ես, ասա որ ամեն ինչ լավ է լինելու։ Դու ինձանից հուսալի խոսքեր մի սպասի։ Արի հույսներս դնենք Աստծո վրա։ Ինչ ես տենց ասում։ Ես եւս մի հարազատի կորստի չեմ դիմում։ Ես իմ աշխատանքն էի կատարում, երբ տեսա հիվանդասենյակի դռան մոտ կանգնած տղամարդուն։ Ինքը ձեզ նկատեց։ Ոչ, երևի ոչ։ Ինքն այնքան տարված էր հիվանդասենյակի ներսում գտնվող մարդկանցով, որ նույնիսկ ինձ վրա ուշադրություն չդարձրեց կամ չնկատեց։ Իսկ ես վախեցի ասել նրան ճանապարհից հեռու, որովհետև հայացքը սարսափեցնող էր։ Բայց ես լուր մաքրում էի հատակը, բացողմելով հիվանդասենյակի դռան հատվածը։ Նա ինչ էր անում։ Հետևում էր։ Միայն։ Այո, բայց դեմքի այնպիսի արտահայտությամբ էր հետևում, որ հայացքով կարծես սպանում էր։ Էլ ինչ եք տեսել։ Այդքանը։ Ես գիտեի, որ այդ տականքը բաց թողումներ կունենա։ Ուղղակի պետք էր գտնել։ Կարծում ես այդ կնոջ խոսքը բավարար է իրան պատասխանատվության ենթարկելու համար։ Կարծում եմ այո։ Չգիտեմ, ամեն դեպքում գեներալը։ Ով ուզում է լինի, դա ինձ չի հետաքրքրում։ Ես կստիպեմ, որ նրան պատասխանատվության ենթարկեն։ Դա Աստված։ Ընկերուհուս մահը։ Սպանությունը։ Ընկերուհուդ սպանել են, ու սպանողը պիտի պատասխան տա։ Եվ իմանա, որ Բերտան պատիծակից դուրս չէր եկել ու չէր կարելի իր արյունը թափել ու մնալ անպատիժ։ Կներես, էլի մի հատ տերախում նայում կամ։ Տեսնում եմ, որ ուրախ ես երջանիկ ես, աչքերիդ փայլ կա։ Ես պահին շատ երջանիկ եմ ու ամեն ինչ պիտի անեմ, որ իմ երջանկությունը ոչ մեկ ինձնից չկողանա։ Ողջ էին։ Սոսբանա աղետ։ Կարոչը դամուսինը գերեզմանի չոմբ են ապրնել։ Դու ինձ հյուր ես եկել։ Չեք թողում, մի թողեք։ Այինչ։ Լավ եք անում, բայց հիմա ինչ անեմ, ինչով օգնեմ իմ մայրիկին, անխելք մայրիկին։ Հաբել։ Դանիել, եթե դու իմ աղբերն ես, ուրեմն առնվազն վաղը պիտի Հայաստանում լինես։ Ինձ որ մնալ երբեք Հայաստան ոտք չեմ դնի։ Պիտի դնես, Դանիել, որովհետև մեր մայրիկը Լոլան, իշքան էլ դու իրան չընդունես, ինքը քո մայրն էլ է, ինչ որ գեներալի ա կրակել։ Ինչի համար։ Չգիտեմ, բռնել են ու հիմա չեն թողում մտնեմ մոտը։ Արի ես մենակով գլուխ չեմ անի, Դանիել։
մարզեմ, ով է հորս վրա կրակել։ Միք հիմա դրա ժամանակը չի։ Հենց հետա դրա ժամանակն է, կրակողը պտի պատասխանտա։ Մենք պարզել ենք, որ Մակար Միխայլովին կրակած կինը ձերբակալված է։ Այդ քիչ է, ուզում եմ, որ մեռնի։ Հա հոպար, ինչ կա։ Իրադարձությունը բարի հաջող անցել։ Ասա, որ պապայի կյանքին էլ վտանգ չի սպառնում։ Հուսանք, որ ոչ։ Փառք Աստծո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք լսել ենք, որ Մակար Միխայլովը հիվանդանոցում է։ Հա, դուք ով եք, ինչ կա։ Բերտա Մարկարյանի սպանության հետ կապված նոր վկա է հայտնվել։ Մենք պետք է Մակար Միխայլովի հետ խոսենք։ Միրադությունը նոր ավարտվել։ Դուք չեք կարող նրա հետ խոսել։ Ես իրա որդին եմ, կարող եք ինձ հետ խոսել։ Ուրախությունը տարապանք է քո տեսադաշտից դուրս մնում։ Երբ դու քո աշխարհում ես, երբ դու քո ուրախությունն ու տարապանքն ունես, երկու դեպքում էլ դառնում ես կույր, անտարբեր, անհաղորդ կյանքին ու մարդկանց։ Կյանքն էգոիստ է։ Մարդն ավելի էգոիստ ու սարը, բայց մենք այն ենք, ինչ կանք։ Ենց էլ չսովորեցիր ուշադիր լինել։ Իսկ դու անտարբեր։ Շատերի հանդեպ եմ կարող, բայց ոչ կա։ Ինչու՞ մետ մեղադրում իմ Պաշտպանյանին։ Մենք չենք մեղադրում։ Հարցաքննում ենք ընդամենը։ Հարցաքննում եք, բայց մեղադրելու տոնայնությամբ։ Մակար Միխայելով, պատասխաններ չսպասեք ինձանից, բոլոր հարցերը փաստաբան ես։ Դուք ասել էիք, որ հիվանդանոցում չեք եղել ձեր կնոջ սպանության օրը։ Միթե գեներալին պատիվ կբերեր, այն ինչ տեսել էր։ Իր ընտանիքի անուն ու պատիվը փրկելու համար է լռել։ Ինչ կմտածեին մարդիկ, եթե նա ասեր, որ կնոջ սիրեկանն է տեսել հիվանդանոցում։ Դա կփոխեր գործի ընթացքը։ Այո, կփոխեր թե լավ թե վատ առումով։ Որպես վկա կարող էր հանդես գալ նա, բայց լռել է։ Որպեսզի հերթական անգամ չխայտառակվի հասարակությունում, չէ՞ որ նա ասում տղա ունի։ Երևույթ ինքնին անհասկանալի է, չէ՞ ինչի լռացի։ Ու դժվար գտնվի մեկը, ով խորապես կզգա, կհասկանա ինչ մի ես եմ զգացել ու հասկացել։ Ես չէի կարող բարձրաձայնել այն ինչ տեսել էի։ Մի պարզ պատճառով, որ հասուն որդի ունեմ, ու ինքը շեի ցանկանա այդ ամոթը ևս մեկ անգամ մի խոսքով։ Ահա
Մենակ չասաս, թե ինձ համար ես վերադարձել։ Հիմա դա է քեզ անհանգստացնի։ Չէ, ուզում եմ ասես, որ ընդունում ես ինձ որպես մայրու։ Հենց հիմա աթոռից կընկնեմ ցած։ Ուզում ես ինքի աթոռից։ Ուզում ես մնա աթոռին նստած։ Ուզում ես ծիծաղի, ուզում ես լրջացի։ Միևնույն է, ես չեմ հավատում, որ դու իմ մայրն ես։ Վիրավորական է։ Չէ, Լոլա։ Լոլա։ Ինձ համար էլ է վիրավորականը, որ մայրը կարող է այսքան հեգնանքով լինել, այսքան սառնասիրտ, ոչ մի սրտացավություն։ Իմ սիրտը վաղուց զբաղեցել է։ Ես սիրտ չունեմ, որ ցավ։ Ինչու ես կրակել գեներալ Մակար Միխայլովին։ Որովհետև նրա գոհությունը ինձ խանգարում էր։ Եթե ուզում ես, որ քեզ օգնենք, ուրեմն լրջացի ու հարցերիս ավելի ստապ պատասխանի։ Ասում ես ստապ։ Չեմ հիշում վերջին անգամ, երբ եմ ավելի ստապ եղել։ Մակարին երկրի երեսից ջնջել էին պարտականություններ։ Կրակել եմ ու լավ եմ արել։ Չեմ զղջում։ Գիտես, միայն մի բանի համար եմ զղջում։ Որ չի սատկել։ Ինչի։ Ինչ հաշիվներ ունեիք իր հետ չմաքրած։ Մակար ինձ կյանքապարտ։ Ավելի ճիշտ կյանքեր։ Ամեն ինչ կարգին է, երեխեն նորմալ զարգանում, հա? Այո, ամեն ինչ կարգին է, նույնիսկ սեռն է արդեն պարզ։ Իսկ ասեք սեռը։ Չէ, էլի, մի ասեք։ Ինչի, Միկա։ Դե որովհետև հլու ես չեմ որոշը տղա եմ ուզում, թե աղջիկ։ Սովորաբար պապաները ոգևորվում են, երբ տղա է լինում։ Չէ, դե իմ համար ամենակարևորը երեխու առողջությունն է։ Սեռն ասում եմ, թե ոչ։ Ասեք։ Տղա եք ունենալու։ Ես չեմ հասկանում այստեղ ապրելու իմաստը, եթե կարելի է գալ քաղաք ու նորմալ մարդավարի ապրել։ Քո կարծիքով ինչա վարի եմ ապրում։ Քո տարիքում վտանգավոր է։ Ինչի՞։ Կարող եմ մեռնեմ թաղող չլնի։ Էհ։ Մեռնելուց հետո ուզում ես շամփայ դարձի, ուզում ես գայլի։ Ինչ տարբերություն։ Առաջ մի ինքը խոսքս մեռնելու մասին չէր։ Կվատանես, ոչ մեկ չի իմանա։ Տորեն ստացվեց գրավի դիմաց դուրս գա։ Ես անմեղ էի, բայց գրավի դիմաց դուրս եկա։ Իդեպ գրավի համար շնորհակալ եմ քեզ։ Ես դա արել եմ մի պատճառով,
որպեսզի օրենքի մարդիկ քեզանից հեռու մնան եւ աշխատեն իրական մարդասպանին գտնելու համար։ Իմ ասածն էլ է հենց այդ, որ ինձ բաց թողեցին բավարար ապացույցներ չունենալով, իսկ գեներալին չեն բռնում, ու այդ այն դեպքում, երբ կոնկրետ ապացույցներ ունեն ձեռքի տակ։ Սողունը կարողանում ապլստալ ու ջրից չոր դուրս գալ, բայց դա ժամանակավոր է։ Մենք պիտի միասին գործենք, որպեսզի կարողանանք վերջնականապես տապալել գեներալին։ Գեներալին կանգուն ապահում նրա փողն ու դիրքը, դրանից զրկվելու դեպքում նրա տապալումը ռոպեների հարց է։ Հասկանում եմ, դու միտք չունես այստեղից դուրս գալու, բայց ես ու Աբելը կանենք ամեն ինչ, որ քո կյանքը բանտում չավարտվի։ Իմ կյանքը վաղուց ավարտվել, կրակոցներ, Արիոն, դավաճանություն, հաղթանակ ու պարտություն, կիսատ մնացած ու չապրած կյանքերի կողքին իմ կյանքն էլ ավարտվել։ Եթե մի օր անկեղծանաս ու պատմես ողջ ճշմարտությունը, գուցե ես քեզ կներեմ և ներողություն կխնդրեմ։ Ես քո հանդեպ անարդանեմ։ Դու պիտի իմանաս ճշմարտությունը։ Սիրում եմ քեզ։ Դու ինձ ցավ ես պատճառում։ Ես ինքս եմ ինձ ցավ պատճառում, փորձելով քեզ չմոտենալ, Մանե։ Ես արդեն քեզ ասել եմ, որ մեր միջև ոչ մի մեր միջև հնարավոր չէ, բացառվում էր կապը իմ ազգության պատճառով, բայց հիմա ինչու՞մ է խնդիրը։ Ես մեծ սեր եմ ունեցել։ Ճիշտ ես։ Ունեցել ես։ Բայց հիմա չկա։ Կա։ Կա ու միշտ է լինելու, որովհետև ես նարեկից երդվել եմ, որ մինչև կյանքիս վերջ իրան եմ սիրելու։ Դու ռոբոտ չես, Մանե։ Դու չես կարող ծրագրավորված ապրել։ Ինչ ա, ուզում ես ամբողջ կյանքում աչքերդ թաց արցունքով ապրել։ Ուզում ես, որ քո սրտում էլ ընդհանրապես սեր չծնվի։ Սուս մնաբել։ Դու ինքդ ես տանջում փորձելով կոծկել քո զգացմունքները։ Իսկ ես տեսնում եմ, որ դու իմ նկատմամբ անտարբեր ես։ Գուցե իմ չափ չես սիրում, բայց սերը կա։ Խնդրում եմ, Մանե, ինձ հնարավորություն տուր։ Խնդրում եմ, ապել, գնա։ Գնա ու մի տանջի, ոչ ինձ, ոչ էլ քեզ։ Ինձ համար դժվար ժամանակներ են, Մանե, ես շատ վատ վիճակում եմ, բայց եվ այնպես եկել եմ ու իմ սիրտ եմ քեզ առաջարկում, խնդրում եմ քեզ մի մերժի, ես չեմ կարող անց քեզ, չեմ կարող։
կանաչ Միրոնը վկա արտահայտությունը անխոս վկա ու նվիրական խորհուրդ է հայ մարդու համար։ Թող կանաչ լինի մեր Նարեկի Միրոնը, թող Աստծո զորեղաչը պահապան լինի արդեն քրիստոնյա Նարեկին և իր ընտանիքին։ Շնորհակալ ենք, դուք այսօրվանից համարվում եք մեր ընտանիքի բարեկամը։ Կնքահայրը բոլոր հայ ընտանիքներում էլ սրբություն է, իսկապես որ թող կանաչ լինի մեր փոքրիկ Նարեկի Միրոնը, և կարծում եմ դուք նույնպես սրբություն պիտի լինեք մեր ընտանիքի համար։ Անչափ շնորհակալ եմ Տիկին Ազատուհի։ Մենք ենք շնորհակալ, եղեք միշտ մեր ընտանիքի կողքին։ Փառք Աստծո, որ Նարեկս ծնվեց, հույս բերեց մեր ընտանիք և մեզ հանեց են խավարից, որում մենք հայտնվել ենք պապայից ու Նարեկից հետո։ Հարգելով Նարեկի ու նրա ծնողի հիշատակը, ես ուզում եմ Նարեին նշանի առաջարկանում։ Վերջին հաշվով մենք քեզ գիտենք և դեմ չենք լինի, որ դու լինես Նարեի կողքին։ Իհարկե վերջին խոսքը դա Նարեինն է։ Նարե, սպասում ենք աղջիկս։ Ճշմարտություն պետք է իմանամ։ Կա հայրենի նկատմամբ շատ բարի ավարվել։ Ես իրավունք չունեմ քեզ հետ այսպես վարվելու։ Դու պիտի իմանաս, որ… Ինչը պետք է իմանամ։ Մա… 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 Վատ մամա էր, բայց լավ է, իմ հետ լավ էր խաղում, իսկ հիմա ես մի հատ մամա չունեմ, որ հետը խաղում։ Հա, բալես, ճիշտ ես ասում, կարելի համատացել է դողությամբ, մաման չեր խանգարի։ Ուզում եմ հասկանամ, այս հանդիպումը, որ կազմակերպել եք, նպատակը վարն է։ Նպատակ կա, պապ ջան, համեր շուտվանից միասին չենք ընտրել։ Մի եկիմ սիրտն էլ ապողպողակ ուզում։ Բայց դու չէր սիրում։ Հա, դե հիմա սիրում եմ։ Կլինի այդ պողպողակի թեման հետո քննարկենք, ու անցնենք բուն թեմային։ Լավ, պապ, չի երկարացնեմ, դու պապի ես դարձնելու։ Հա, ես ու Անջելը շուտով տղա ենք ունենալու։ Օբել, հասկացի, ես չեմ կարող ընդունել քո առաջարկը։ Դու էլ ինձ հասկացիր, Մանե, ես քեզ սիրում եմ ու իսկապես ուզում եմ, որ դու իմ կինը դառնաս։ Ես ոչ մեկի կինը չեմ կարող դառնալ, դա կլինի դավաճանություն, թե ինքս իմ հանդեպ, թե Նարեկի հանդեպ։ Որովհետև դու սիրում ես Նարեկին։ Կներեք երեխեք, որ
Ձեր խոսակցությունը լսեցի։ Մանը, բալես, ես տալիս եմ իմ համաձայնությունը։ Ես համոզված եմ, որ դու Աբել լավ ամուսին կլինես իմ աղջկան ու կսիրես նրան։ Լինելով օտար, դու մեզ համար արեցիր ավելին, քան կաներ հարազատը։ Հիվանդանոց, պետք չի, որ մայրս այս վիճակով մնա այստեղ։ Դուք դուրս եկեք, մենք Հիվանդին տերապոխենք մեր մոտ բուշկետ։ Գնա, Լենի, գնա, Վալասը, գնա, ամենուս լավ մոր։ Միջև Նարենկը մտածի, ես ուզում եմ Արիից օգտվել և Եվ ասել, որ այս օջախում բոլորը դինց հարազատ մարդիկ եք։ Նարը ես կարծում եմ, որ պետք չի ժամանակ կորցնել։ Պատերազմից առաջ ես ու Նարեկը գնացինք մատանի գնելու։ Ես քո համար ինքը Մանեի։ Դու Ստամբուլում էիր։ Հետո պատերազմ, ընկերների կորուստ, ինձ մեկուսացրեց այդ ամեն ինչը։ Շատ քամիներ եկան ու անցան, Նարե, շատ։ Իմ մանկությունը ստեղ անցա։ Ես Բաքում եմ մեծացել։ Խնդրում եմ, ընդունիլ ես մատանին որպես սիրո և հավատարմության նշան։